Հայաստանի Հանրապետության կառավարության եւ անձամբ իմ անունից ողջունում եմ բոլորիս ամենամյա Digitech գործարար համաժողովի բացման կապակցությամբ։ Այս միջոցառումը, որ արդեն կազմակերպվում է 5-րդ անգամ, կարևոր հարթակ է տեխնոլոգիական ոլորտի ձեռքբերումների ներկայացման, նոր գործարար եւ ներդրումային հնարավորությունների հայտնաբերման, համագործակցության խթանման եւ փորձի փոխանակման համար։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում ամենաարագ զարգացող ճյուղերից է։ Վերջին տարիներին ոլորտում արձանագրվել է զգալի առաջընթաց, գրանցվել է տարեկան միջինը 20-ից 22% աճ։ Այս ոլորտի ընկերությունները այսօր տնտեսության մեջ ստեղծում են բարձր ավելացած արժեք եւ Հայաստանը մրցունակ են դարձնում միջազգային շուկաներում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ոլորտի մասնավոր հատվածի հետ համատեղ իրականացնում է Հայաստանում տեխնոլոգիական էկոհամակարգի զարգացմանն ուղղված մի շարք նախաձեռնություններ, որոնք նպաստում են օտարերկրյա ներդրումների ներգրավմանը, որակյալ կադրերի պատրաստման ու կարողությունների հզորացմանը, ձեռներեցության խթանմանը, նոր ընկերությունների եւ աշխատատեղերի ստեղծմանը։ Հարգելի ներկաներ, ինչպես տեղյակ եք, 2014 թվականին կառավարության նախաձեռնությամբ Ազգային ժողովի կողմից ընդունվեց տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի պետական աջակցությանը ուղղված օրենսդրական փաթեթ, որի շրջանակում 2015 թվականից ոլորտի հավաստագրված սկսնակ տնտեսվարող սուբյեկտներին տրամադրվում են հարկային արտոնություններ։ Ուրախությամբ եմ նշում, որ ընդամենը մեկ տարվա ընթացքում ոլորտում ստեղծվել են 111 նոր ընկերություններ, որոնցից 98-ը ստացել են հարկային արտոնություններից օգտվելու հավաստագրեր, ստեղծելով ընդհանուր առմամբ 470 աշխատատեղ։ Մեծապես կարևորում ենք, որ տեղեկատվական և բարձր տեխնոլոգիաների ոլորտում գործող հայկական կազմակերպությունները նախկին արտապատվիրման ուղղվածությունից աստիճանաբար վերաճում են հետազոտություններ և մշակումներ իրականացնող և ամբողջական բարդ ինժեներական լուծումներ առաջարկող կազմակերպությունների, որոնց կողմից թողարկված մրցունակ տեխնոլոգիական արտադրանքը իրացվում է ինչպես արտաքին, այնպես էլ ներքին շուկաներում։ Այսօր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Հայաստանը ունի լուրջ մրցակցային առավելություններ, ինչպես տարածաշրջանի, այնպես էլ այլ երկրների համեմատ։ Տեղեկատվական, հեռահաղորդակցության և բարձր տեխնոլոգիաների ոլորտների նորագույն լուծումները այսօր հաջողությամբ կիրառվում են տնտեսության տարբեր ճյուղերում, ինչը նպաստում է տնտեսության ընդհանուր առաջընթացին, արտադրողականության և մրցունակության բարձրացմանը։ Digitech գործարար համաժողովի կազմակերպումն ու անցկացումը ևս կարևոր խթան է հանդիսանում տնտեսության տարբեր ճյուղերում տեխնոլոգիական լուծումների կիրառման մակարդակի բարձրացման համար։ Ամփոփելով խոսքը, ցանկանում եմ ևս մեկ անգամ ձեզ հետ միասին արձանագրել, որ արագ փոփոխվող աշխարհում շատ կարևոր է IT ոլորտի զարգացումը և կառավարությունը հետամուտ է լինելու յուրաքանչյուր օր, յուրաքանչյուր ամիս, յուրաքանչյուր տարի, որպեսզի աջակցի այդ ոլորտի զարգացմանը։ Եվ ես համոզված եմ, նաև փաստն է, որ տարբեր հաստատություններում լինելով, տեսնում ենք, թե այդ ոլորտում ինչպիսի ապագա սերունդ է զարգանում, և դա է մեր հնարավորությունը, և դա է մեր հենքը զարգացնելու Հայաստանի Հանրապետության տնտեսությունը, հզորացնելու մեր Արցախը, երկրորդ հայկական հանրապետությունը, և ես համոզված եմ, որ մենք բոլորս միասին հասնելու ենք հաջողության։ Շնորհակալ եմ։